Ես Հայաստանի Շնորհապետական կուսակցության նախագահն եմ, Գուրգեն Սիմոնյանը, մասնագիտությամբ քաղաքագետ եմ, քաղաքական գիտությունների թեկնածու։ Իմ ընկերոջ միջոցով տեղեկացա Ասպենի կազմակերպած այս միջոցառման մասին, ակնկալում էի գայի թե միջանձնային կոնտակտներ հաստատելու համար, թե հետաքրքիր մարդկանց հետ զրուցելու, թե մտքերի փոխանակման համար, այն բոլոր ակնկալիքները, որոնց ակնկալիքով ես եկել եմ եւ այստեղ եմ, ստացել եմ առավելագույնս, հրաշալի էր ուղղակի ֆորմատի առումով, նախաձեռնողականության, կազմակերպվածության մակարդակի առումով, ներգրաված անձանց առումով, նաև ինձ համար շատ կարևոր էր, որ նպատակը ոչ թե պրոդուկտն էր, այլ ճանապարհը, որով որ մենք պետք է ընթանայինք, եւ այդ պրոդուկտի համար այն ձևավորված մթնոլորտը եւ այն կառուցվածքը, որին մենք պետք է խստագույնս պահպանեինք, նաև հաղորդակցվելով մշակույթի հետ, հաղորդակցվելով ոչ ֆորմալ շփման բոլոր հնարավոր ձևերի հետ, նաև մշակութային միջոցառում կազմակերպելու, նախաձեռնելու միասին։ Սա հրաշալի էր, ինչի համար շնորհակալ եմ եւ ողջունում եմ եւ բոլոր նոր մարդկանց, ովքեր կդիտեն այս ուղերձը, նաև շնորհակալությունը, իմանան, ի գիտություն ընդունեն, որ հետաքրքիր միջոցառման պետք է մասնակցեն եւ անպայման գան եւ մասնակցեն։ Բազմաթիվ հետաքրքիր նորություններ, գիտելիքներ եւ մարդկանց հետ կշփվեն ու կծանոթանան։ Շնորհակալություն։